Մեզ մոտ շատ անսպասելի դեպք է տեղի ունեցել։ Շատ անհասկանալի կերպով անհետացել են բոլոր այն դերասանները, ովքեր կատարում էին տոնական ֆոտոսեսիայի աշխատանքները երեխաների հետ։ Էս ի՞նչ ես անում, Եզո, քեզ չասի քնացնում ենք։ Իսկ փոքր ժամանակ տանը սենց են քնացրել։ Այդ իսկ պատճառով մեզ շտապ փոխարինողներ են պետք։ Էս ում դարդներ եկալ եք սրան։ Ալո։ Ինչի ոչ մեկը չի պատասխանում, մեռա զանգելով։ Արամին ավտոբուսը պետքատնից վերցնել տանել Դալմա մոլ։ Ժամը 1-ին դասարանի հետ կինոյի են։ Հուսամ կոպիտ չեք երեխաների հետ։ Ձմեռ պապը ոնց կարող է կոպիտ լինել, չէ՞։ Այս ձմեռ պապի գործն է, գործ չի։ Սաղ որ երեխեքի հետ բազարների մեջ։ Ոնց որ են զապրակեքի փչովի մարկացից լինես, էս ինչ ես անում։ Բար, սնելին ավելի լավ։ Քանամ վիկոն որ ստեղ էր մնում։ Չաղացել ես խոզիկ։ Նրանք ոչ տղետ ա պատասխանում, ոչ աղբերս։ Լավ, չմոռանանք ինչի համար ենք ստեղ։ Իսկ էս տան տերը Սուրենը ուր ա։ Սուրենչիկը գնաց մոլ, ինչ որ երեխու մոռացել էր այնտեղ։ Ինչ։ Հրանտ, գնացինք։ Ես ձեռիդը չի շեշնակոլկա արել, որովհետև ես քեզանից մի տարի ավել եմ նստել։ Շատ խմա ես։ Մի պահ քեզ առանց ալկոհոլ կտեսնեմ։ Անես ես նայում, որ ես ոնց որ դիկտատուրը ես եմ քշելու։ Ո՞ւմ նա Սուրո։ Իմ կուրտկան ա։ Որ հետևը Բարբի ա գրած։